Չի սպասում։ Ավետ դու ինչ գործում ես ստեղ։ Ես ուտում ամուսնանում եմ։ Սենց այստեղ։ Ես արդեն հոգնել եմ քո այդ ծևերից ելված։ Իսկ եթե վիրատության ընթացքում դու չդիմանաս։ Ես համար արդեն միևնույնն է։ Չես գցես ի՞նչ ձերես խոսում դու իմ հետ։ Բժիշկ։ Մենք նրան արհեստական կոմայի մեջ ենք գցել։ Ինչի՞ս կոմայից արեցիք, թող մերնեմ, ես էլ չեմ ուզում ապրել։